Ստացեք 24-ից 42% զեղչ 240 անուն ապրանքի համար մինչև հունվարի 13-ը։ Յուրեղավան խոշորացված համայնքի ղեկավար Հակոբ Բալասանյանի նկատմամբ քրեական վարույթ է նախաձեռնվել Տտախազի հանձնարարության հիման վրա։ Սիվիկի տեղեկություններով, սակայն, վարույթը նախաձեռնվել է համայնքի ղեկավարի կողմից յուրացումների և ֆինանսական չարաշահումների հիմքով։ Հակակոռուպցիոն դատարանում կայանալու է Անուրակ Խրթիռների գործով նիստը։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը, Զենքի մատակարար Դավիթ Գալստյանն ու այլ բարձրաստիճան զինվորականներ մեղադրվում են պետությանը 4.7 միլիոն դոլարի վնաս հասցնելու մեջ։ Դատարանը լսելու է նաև Պետեկամուտների կոմիտեի նախկին աշխատակից Բահրամ Գուրողլյանի ապօրինի գույքի բռնագանձման հայցը։ Գուրողլյանից դատախազությունը պահանջում է 22 անշարժ գույք, հիմնականում հյուսիսային պողոտայում, և 1 միլիարդ 81 միլիոն դրամ։ Բռնագանձմանը ենթակա նաև Ավստրիայի Գրաց և Վիեննա քաղաքներում գտնվող գույքերի արժեքը։ Հնչական կոմիտեն բացահայտել է տնտեսվարող սուբյեկտի կողմից առանց հաշվարկային փաստաթղթերի տրամադրման ապրանքներ իրացնելու և առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու հերթական դեպքը։ Ավտոյուղերի ներմուծմամբ զբաղվող ընկերության տնօրենը գլխավոր հաշվապահի հետ 2017 թվականի հունվարից 2019 թվականի ապրիլը ներառյալ թաքցրել է ընկերության հարկման օբյեկտը, բյուջե չի վճարել առանձնապես խոշոր չափերով ընդհանուր շուրջ 705 միլիոն դրամ։ Նախաքննության ընթացքում երկուսն էլ իրենց մեղավոր են ճանաչել։ Պետական բյուջե են վճարել շուրջ 621 միլիոն դրամ, նախաքննությունը շարունակվում է։ Դեկտեմբերի 27-ին ժամը 13:37-ին Տավուշի մարզի Գետահովիտ գյուղի խաչմերուկում վարելով ՈՒԱԶ-ը 36-ամյա վարորդը վրաերթի է ենթարկել 73-ամյա տղամարդու, որը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Տղամարդը ներկայացվել է Տավուշի մարզային քննչական վարչություն։ Նույն օրը հայտնել են, որ շտապօգնության մեքենայով ուղղաթիռին մոտեցնելու ժամանակ տուժած տղամարդը մահացել է։ Վրացական Ռուսթավի երկու ալիքի տեղեկություններով գերմանական դատախազության պահանջով Հայաստանում ձերբակալվել է Վրաստանի պաշտպանության նախկին նախարար Դավիթ Կեզերաշվիլիի զարմիկը, որը ներգրաված է եղել եվրոպացի թոշակառուներին թալանելու անդրազգային սխեմային։ Միխայել Բինյամինը Ալբանիայից փախել է Հայաստան, որտեղ և ձերբակալվել է։ Դեկտեմբերի 22-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության և ազգային անվտանգության ծառայության տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործունեությունն իրականացնող ստորաբաժանման ծառայողներն օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ Կապան քաղաքի 44-ամյա բնակիչն իր կողմից շահագործվող Մերսեդեսով տեղափոխում է առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ։ Տեղեկություններն իրացվեցին ոստիկանության Արարատի մարզային վարչության և Արտաշատի բաժնի ծառայողների հետ համատեղ։ Երասխ Երևան ճանապարհին ապօրինի թմրամիջոցներ ձեռք բերելու, պահելու և իրացնելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվեց և մեքենայով հանդերձ ոստիկանության Արտաշատի բաժին տեղափոխվեց 44-ամյա Կապանցին։ Դեռևս ճանապարհին նա հայտնեց, որ Մերսեդեսի մեջ ունի թմրամիջոցներ։ Արտաշատի քնչական բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում նշված մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել է ավելի քան 100 գրամ մեթամֆետամին և 94 գրամից քիչ ավելի ափիոն։ Տղամարդը կալանավորվել է, ձեռնարկվում են միջոցառումներ դեպքի ամբողջ հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում, նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ամենօրյա ակտիվ բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապօրինի պահվող զենք-զինամթերքի կամավոր հանձման ուղղությամբ։ Արդյունավետ էր հատկապես Սյունիքի մարզային վարչության ենթակա ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքը։ Գորիսի բաժնի ծառայողների իրականացրած միջոցառումների շնորհիվ բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի ինքնածիկ, ակոսափող հրացան և ռազմամթերք կամավոր հանձնելու երկու դեպք։ Հրազենի հանձման առումով արդյունավետ էր նաև Կապանի և Մեղրիի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքը, արձանագրվել է երկու դեպք։ Մարտունու բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ երկու տարբեր անձին կամավոր հանձնել են ռազմամթերք։
Բացատրական աշխատանք են իրականացրել նաև պետական պահպանության գլխավոր վարչության Սևանի պահպանության բաժնի Մարտունու դասակի ծառայողները, ինչի շնորհիվ ոստիկանության Մարտունու բաժնում կամավոր անձնել են որսորդական հրացան ու ռազմամթերք։ Կրկին հորդորում են կապոյնի պահվող զենքզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում, նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Դեկտեմբերի 25-ին ոստիկանության Մարտունու բաժնի ծառայողները ապօրինի տնաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացնելով Մարտունի քաղաքի Աբովյան փողոցի չբնակեցված մի տամբակում հայտնաբերել են դիմակավորված երկու երիտասարդի, որոնք նկատելով ոստիկաններին փորձել են փախչել, ինչը չի հաջողվել։ Երիտասարդները մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Մարտունու բաժին։ 25-ամյա երիտասարդը հայտնել է, որ մոտը թմրամիջոց ունի, իսկ վերոհիշյալ բակ գնացել էին Telegram-ով պատվիրած թմրամիջոցը վերցնելու նպատակով։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է Մարիխո Աննայի կիսամոխրացած զանգվածով կաթուցիչ։ Երիտասարդները ձերբակալվել են, 30-ամյա երիտասարդի BMW-ն տեղափոխվել է ոստիկանության Մարտունու բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Նրանք և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Մարտունու քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության ծառայողները դեկտեմբերի 21-ին ապօրինի թմրանյութ ձեռք բերելու, պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և ոստիկանության Արաբկիրի բաժին են տեղափոխել 47-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ 0.88 գրամ մեթամֆետամին է հայտնաբերվել։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Դեկտեմբերի 25-ին ոստիկանության Թալինի բաժնի քրեական հետախույզները ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացնելով Թալին քաղաքի Տերյան փողոցի տներից մեկում ձերբակալել և բաժին են տեղափոխել 44-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են կաթուցիչներ, երկաթյա աղաց։ Տղամարդու այտնածով տանը քիչ շինությունում կանեփ ունի։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նշված շինության զննությամբ հայտնաբերվել է 1 կիլոգրամից ավելի կանեփ։ 44-ամյա տղամարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Թալինի քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Դեկտեմբերի 23-ին ոստիկանության Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ են ստացել, որ Էջմիածին քաղաքի մի բնակիչ իր մոտ և տանը ապօրինի պահում է Մարիխուաննա։ Քրեական հետախույզները ստուգման նպատակով այցելել են նշված հասցե, որտեղ բացատրական աշխատանքի արդյունքում 40-ամյա տղամարդը հայտնել է, որ կանեփից պատրաստված թմրամիջոց ունի։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում Էջմիածինցին իրավապահներին է ներկայացրել ընդհանուր մոտ 1 կիլոգրամ 400 գրամ Մարիխուաննայով 7 փաթեթ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։